52.000 դրամ վճարելով յուրաքանչյուր քաղցարայող այսուհետ տարեկան կարող է օգտվել 3.800.000 դրամի բժշկական ապահովագրությունից։ 2012 թվականի պետական բյուջեով նախատեսված սոցիալական փաթեթում բժշկությունը 4 ծառայություններից ընդամենը մեկն է։ Եթե ունենք ապահովագրություն, դա չի նշանակում, որ ապահովագրությունը ամեն հնարավոր բժշկական ծախսացում է։ Սոցիալական փաթեթի համար պետ բյուջեն հատկացրել է 8 միլիարդ դրամ, որից կարող են օգտվել 120.000 քաղցարայող, ինչպես նաև նրանց ընտանիքի անդամներից ամուսինը կամ կինը և մինչև 27 տարեկան չամուսնացած համատեղ բնակվող երեխան։ Քանի որ ապահովագրական համակարգը նոր է, նախարար Գաբրիելյանը չի բացառում, որ սկզբնական շրջանում գործընթացը հարթ չլինի, սակայն կարելի է բազմաթիվ օգուտներ ստանալ, սակայն դրա համար պետք է հստակորեն գիտակցել բոլոր այն կանոնները, որոնցով դրանք տրամադրվում են։ Իդե բժշկական ապահովագրությունն իր մեջ ներառում է ոչ միայն թերապևտիկ բուժում, այլև տարբեր վիրահատություններ, այդ թվում բարդ, նյարդավիրաբուժություն, սրտի և ներանոթային միջամտություն։ Նարինե Իրիցյան, Հովսեփ Հովսեփյան, ԱՊՖ։